Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը տեսանյութ է հրապարակել, որում գրկախառնված է դերասան Ռաֆայել Երանոսյանի հետ։ Ռաֆայելը նրան հարց է տվել, թե ինչու են իրեն բոլորը սիրում։ Մարիամը պատասխանել է, որովհետև նա ամենալավն է։ Որտեղ դու ամենալավն ես։ Ո՞վ ասում։ Սաղ։ Ճոմթան։ Ապահովել է, որ բոլորն են այդպես ասում։ Տեսանյութին կես դերասանուհին ավելացրել է հետևյալ գրառումը. «Իմ ամենա Ռաֆո»։ Հավելենք, որ ներկայումս Մարիամը բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։ Մինչ այդ նա նշանադրված էր դերասան Գոր Համբարձումյանի հետ։ Նրանք միանում և բաժանվում են, սակայն ի վերջո նշանադրությունը չեղարկելու որոշում կայացրեցին։ Տևական ժամանակ Մարիամը խուսափում էր որևէ մեկնաբանություն տալ։ Նա դա արել է Instagram-ի էջում անցկացրած հարց ու պատասխանի ժամանակ, երբ պատասխանել էր հետևորդներից մեկի հարցին. «Արդյոք նշանված է, թե ոչ»։ Մարիամն էլ անկեղծացել էր և հետևորդներին խորհուրդ տվել՝ «Սովորել չսպասել ոչ մեկին, պետք է ընկնեք վերկենակ, էլի ընկնեք, բայց բարձրանալու եք»։ «Հիշեք, ինձ նման չտապալվեք, եթե խոսքը սիրուն սպասելու մասին է, մի սպասեք, ձերը գալու է անսպասելի հեքիաթային»։ «Պարզապես ուժեղանում ես ներքուստ ու արդեն քեզանից ուժեղին պետք է ընտրես, որ դու թույլ լինես ու մոռանաս իր կողքին քո ապրած ցավը, տապալումները, իր կողքին ծաղկելու ես, աճելու ես, զարգանաս, իսկ հետո հաստատ լավ է լինելու»,» գրել էր Մարիամը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։